Մենք այս արվանից հայտարարում ենք նոր պայքարի սկիզբ։ Ինչպես? Սա ուրեմն մենք ունեցել ենք Ստամբուլյան կոնվենցիային ոչ, որ կանգնեցրել ենք, ունեցել ենք բոյկոտի շտաբը, երբ որ կանգնեց հարլակվեն, ունեցել ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը, որը որ այդպես սա չորրորդն է գալիս։ Պահանջը մենք հստակ է, մեր պահանջը հստակ է, մենք այս պահին պահանջում ենք ոչ Միջանսկին, ոչ Ոսկեպարին հազմանը, Տիգրան Աշենի հազմանը, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունից, Հայաստանի բնակավայրերի հազմանը ոչ ենք ասում, ստոպ ենք ասում, և հաջորդ պահանջը, երրորդ պահանջը դա արցախահայության վերադարձի անվտանգության ապահովման և ուրեմն կարգավիճակի։ Մի բան էլ ասեմ, մենք հիմա ոչ մեկից չենք պահանջում, մենք մեզնից ենք պահանջում, մենք չնելու, որ մենք եկել ենք Նիկոլ Փաշինյանից պահանջում ենք, մենք մեզնից ենք պահանջում, մենք պրոցես ենք սկսել, մենք մեզնից ենք պահանջում, որ տեղանգնենք մեր երկրին, մենք ուղղակի եկել ենք այստեղ, մենք մեզնից պահանջում ենք, որ կանգնեցնենք Նիկոլին, մենք մեզնից ենք պահանջում, մենք պահանջում ենք, մենք մեր արժև խնդիր ենք դրել, և մենք այդ խնդիրը պետք է լուծենք, մենք պետք է կանգնեցնենք այս իշխանությանը խաղաղ անհնազանդության ակցիաներով, բողոքի ակցիաներով։ Սա ուզում եմ հստակ նշեմ, չի լինելու ոչ մի բռնություն մեր կողմից, չի լինելու ոչ մի անօրինական միջոցների կիրառում մեր կողմից, մեր պայքարը լինելու է անհնազանդության ակցիաներով, խաղաղ ակցիաներով, շարունակական է լինելու, և մենք կանգնելու ենք միայն այն ժամանակ, երբ կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցնենք։ Ինչպես, մի բան ասեմ ձեզ, ես մի բան ասեմ ձեզ, հայ ժողովրդի շահը, Հայաստանի Հանրապետության պետականության շահը մեզ թելադրում է, մեզ հրամայում է, որ մենք կանգնեցնենք Նիկոլին, և բավոր չկանգնեց հարցադրումը այս պահին ճիշտ չէ, մենք չենք կարող գուշակել ապագան, մենք չենք կարող գուշակել բավորները, բայց մենք վստահ ենք հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և այստեղ հազարավոր քաղաքացիներ պատրաստ են դուրս գալու փողոց և պայքարելու Հայաստանի տարածքային ամբողջականության համար, Հայաստանի ժողովրդի, հայ ժողովրդի անվտանգության համար, և դա մենք բոլորովս տեսնելու ենք, այսօր մենք էլ եմ ասում, համարում ենք մեր պայքարը, համարում ենք սկսած, խնդրում եմ մի հատ նորից բոլորս Հայաստան, մեր սրբազան հայրենի, Հայաստան, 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 ողջ հայությանը, լինի Սփյուռքում, թե Հայաստանի Հանրապետությունում, սկսեք դուք ցանցային անհնազանդության ակցիաները, այսօրվանից իսկ, լինի Գլենդելում, Մոսկվայում, լինի Արտիկում, Գյումրիում, Վանաձորում, հիշեք, համատեղ ուժերով, ուսուսի, մենք դա կարող ենք անել, այո, մենք կարողանալու ենք կանգնեցնել այս ապահայկական, ապազգային ընթացքը, մենք պարտավոր ենք դանել, մենք պարտավոր ենք կանգնեցնել Հայաստանի պետականության կործանումը, մենք պարտավոր ենք, և մենք դա անելու ենք։ Բայց դեմքով տեսախցիկները պատասխանեք, էլ է, որ սիրում ենք։ Ես ուրեմն մի բան ասեմ, ձեզ նախ ուզում եմ ողջունել ոսկեպարցիներին, եկեք մի հատ ծափ հարենք ոսկեպարցիներին, ոսկեպար, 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 ուրեմն նաև ուզում ենք ողջունել բոլոր այն քաղաքական ուժերին, գործիչներին,
հոգևորականներին, ովքեր այս օրերին ոսկե բարում են գտնվում, ոսկե բարի կողքի, ոսկե բարձիների կողքին են գտնվում, ուրեմն Երևանը ձեզ ողջունում է, Երևանից ձեզ ողջունում ենք, ապրեք դուք ձեր վարձքը կատար, իմացեք, որ ձեր թիկունքը այս պահին այլևս դատարկ չէ, Հայաստանի Հանրապետության մոտ եղած խրամատը այլևս դատարկ չէ, այստեղ մենք կանգնած ենք և այստեղ մենք կանգնած կլինենք այնքան ժամանակ, մինչև մեր առջև դրված խնդիրը չենք լուծի։ Հիմա անդրադառնամ ձեր հարցին։ Արկելինես, ուրեմն այո հնարավոր է, այո հնարավոր է, եթե մինչև օրս չի ստացվեմ, դա չի նշանակում, որ անհնար է։ Ես օրինակ մեկի ես իմ օրինակով բերեմ, ես մարզիկ եմ, մարզվել եմ, գնացել եմ մրցումների, չի ստացվել չեմպիոն դառնալ, հետո հետ եմ եկել և ոչ մի անգամ, նորից սկսել եմ մարզվել, ոչ մի անգամ ինձ հարց չեն տվել, թե արդյոք հնարավոր է մարզվելներով չեմպիոն դառնալ, սա ինչ եմ այս օրինակը վերում, եթե մինչև օրս չի ստացվել անհնազանդության ակցիաներով կանգնեցնել այս վարչախմբին, դա չի նշանակում, որ հետագայում դա չի ստացվել, ոչ մի բան կիսատ ենք արել երևի թե մի բան քիչ ենք արել, երևի թե մի բան ճիշտ չենք արել, ես իմ վրա եմ ասում, ես մասնակցել եմ, ես ամեն դեպքում մի բան ասեմ ձեզ, մենք հստակ վերլուծել ենք անցած 4 տարիներին մեր սխալները, հստակ վերլուծել ենք, մենք հնարավորինս սրբագրել ենք այդ սխալները, հնարավորինս սրբագրել ենք և դուք մոտորես կտեսնեք, դա անշուշտ անսխալական չենք լինելու, պայքարի ընթացքում մենք արագ օպերատիվ խումբ ենք ձևավորել, որը որ հիմա նայում է եւ մեր սխալները մեզ կտեղաստի, եւ մենք ընթացքում եւս մեր սխալները ուղղելով կգնանք, մենք ստիպված ենք, հասկացեք, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս ստիպված ենք կանգնեցնել այս ապահայական գործընթացը։ Ես ճիշտ ասած այդ հարցին չեմ կարող պատասխանել, Եթե ուզում եք կորիզ, չէ, իսկապես չեմ կարող ասել։ Գիտեք, հեսա կտեսնենք, քիչ-քիչ կտեսնենք, ես ասենց ասեմ, այս քանի օրվա մեջ կտեսնենք, քանի հոգի դուրս կգան պայքարի, ես մի բան ասեմ ձեզ, երբևիցե ես քանակին շեշտադրում չեմ արել, դուք գիտեք, ես հայտնվեցի իմ կյանքի ընթացքում մի օր վրացական բանտում և մենակ մնացի, մինչև 2000-3000 հոգի էին, ես 4-5 տարի մենակ պայքարելու սովորեցի, հիմա դուք տեսել եք շատ անգամ, որ ես եկել եմ միայնակ ակցիաներ եմ արել, ես երբևիցե հաջողության նպատակին հասնելու համար մարդականակը առաջնահերթություն չեմ դրել, անշուշտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասնակցությունը, աջակցությունը մեզ թերթիկում կտա, մեզ ավելի լավ, ավելի բարձր, ավելի ուժգին խոսելու հնարավորություն կտա, մեր հակառակորդներին չի թողնի մեզ բամբասելու, չի թողնի, որ ընդեղ նստած ասեն ընդեղ 30 հոգի են, անշուշտ այս խնդիրները կան, դրանից ելնելով է, որ մենք ասում ենք եկեք միացեք մեզ, իսկ հիմա դուք կնայեք, արդեն այստեղ ինչ կա, երևի մի 5 հոգի կան արդեն, կատակով եմ ասում իհարկե, դա իրաստին եմ ասելու, Դանիել Իոաննիսյանին հարցնենք, վերևից նկարացնեմ։ Այն նպատակը որն է, ուրնակ ես ձեր հարցը չհասկացա։ Ցանկացած պայքար մի նպատակ ունի։ Այո, դուք ասում եք ուզում ենք փողոցային պայքար։ Այո։ Փողոցային պայքարի վերջնացումը իշխանության հասկանալը։ Չէ, չէ։ Լսեք, հարցը դες մի դրեք։ Հարցը դες մի դրեք։ Լսեք, հարցը արդեն սխալ եք ձևավորել։ Մենք հիմա, ես օրինակ հիմա ես 2020 թվականի ուլիսի 1-ին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջել, բայց հենց հիմա, որ այստեղ եմ, ես իրա հրաժարականը չեմ պահանջել, ես ասում եմ կանգ առ Նիկոլ, ես եկել եմ այստեղ, որ Նիկոլին կանգնեցնեմ, հիմա մնացածը գնդակը գտնվում է իր դաշտում։ Այլանդ, լավ չի հրաժարականը պահանջեք թողեք, նա որ ամեն հարցով չգաք այստեղ, ասեք կանգ առ, շատ տրամաբանական հարց եք տալիս, բայց այս պահին ես վստահ չեմ, որ պատասխանեմ ձեր հարցին, ժամանակը ցույց կտա, ես ուղղակի այս պահին իսկապես վստահ չեմ, միգուցե դա էլ ավելի լավ է, բայց այս ժամանակը ցույց կտա և դա մեծամասնապես կապված է նաև իրենից։ Բայց փողոցները արդեն սկսեք թակել, որ ամնազան… Գիտեք, մի բան ասեմ ձեզ, չգիտեմ ինչի Նիկոլ Փաշինյանից հետո միշտ մտածում եմ, որ իշխանապողության կամ իրենց արժեք թարված նպատակի հասնելու համար փողոց փակել է պետք, ես ասեմ, որ պարտադիր չի փողոց փակել, և ամենևին մենք մեր զինանոցում փողոց փակելը առաջնահերթ
ասենք, ինձին ամերտներից չի։ Աշուշ փողոց փակելուց չենք հրաժարվել, բայց ընդհանրապես դա մեզ համար առաջնային չի։ Հստակ չաղելան, ես տեսեք, հա եկել եք այստեղ, հա կառավարության մոտ մի փոքր մայթը զբաղեցրել եք եւ վանկարկում եք։ Բայց դե նոր եք եկել, չէ՞։ Դա ոչ մեկին նեղություն չի տալիս, ոչ կառավարությանը, ոչ անձորդներին, ոչ մյուս քաղաքացիներին։ Այսպեսով նաեւ ձեր ակցիայի վրա մեծ ուշադրություն չի լինում, որովհետեւ եթե մարդի ճանապարհը փակվի, հարցադրումը էլի շատ ճիշտ է։ Հարցադրումը էլի շատ ճիշտ է, բայց մի բան ասեմ ձեզ։ Պետք է մենք հասկանանք, որ նոր ենք սկսում։ Եվ բնականաբար դուք հիշեք իրենք, որ Վարդանանց քուրիս քայլեցին 17 հոկեին, ես հանա չակային, մեր քեսի քեսը չակային, դուք հիշեք, այսինքն էլեմ ասում, թիվը դա կարևոր չէ, կարևոր է թե ովքեր են կանգնած, տեսեք երիտասարդներ են բոլորը, տեսեք, բոլորը երիտասարդներ են, նայեք, ես կանացուս տալիս երիտասարդների վրա, մի արեք այդ մանիպուլյացիաները, գործուս տալիք, մեր հարգելի, ասենք, մեր հարգելի գործընկերներ են, չէ, բայց հեսա կտեսնեք, առաջ տեսնեք, այս չարման առանձնահատկություններից մեկը հենց նա է, որ երիտասարդներն են, երիտասարդներն են, եւ նախաձեռնողները, շարժիչ ուժը, ես ինչ ճիշտ ասած երիտասարդ եմ համարում, քանի ես նպատակին չեմ հասել, քանի ես չեմ տեսել հզոր Հայաստան, քանի ես, գիտեք ինչ, ես կարող էի, չէ, իմ երեխեքին չառել դավաստանի, հանգես կարող էի, կարող էի ուշտեղ գնալ, բայց ես իմ երեխեքին առել եկել եմ այստեղ, սա մեծ պատասխանատվություն է, ո՞ն է իմ երեխեքի հանդեպ, ես չեմ ուզում, որ իմ երեխեքին թողնեմ այս խնդիրներով, իսկապես ես ցավը ինձ ամեն ինչը չի թողնում, ես կարգին քնեմ, եւ ես ինձ պարտավորված եմ զգում, որ իմ համախոների, իմ ծննդի ծնկերների հետ թեր դիգում տված, ուսուսի տված փոխել այս ընթացքը, փոխել այս սահմանկերպցուցիչ, պարտավորական, կորձանարար ընթացքը։ Մենք հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետության Պետականությունը հաշված օրեր են մնացել։ Եթե այս ընթացքը չկասեցվի, ամիսներ անց մենք այլևս հնարավոր է պետականություն չունենանք։ Եվ դրա համար է, որ պետք է ամեն ոք, ամեն մեկը գիտակցի, որ գլխավոր խրամատը դա Հայաստանի Հանրապետության հրապարակում է, այսօր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, պետականությունը, հայ ժողովրդի անվտանգությունը միայն եւ միայն հնարավոր է պաշտպանել հրապարակում եւ պատասխանատվության զգացումով, երկի գա մեր կողքը կանգնի։ Ես կարող եմ։ Պարոն Չախայան, եւ վերջում հարց։ Ես ուրիշ մեկն եմ խոսալ, մի վարգան։ Մի վարգան ասեմ։ Բազմակերպ մի վարգան։ Ներկայացեք նա։ Պարոն Չախայան։ Չարժման անդամ։ Չարժման անդամ։ Հարց է, բայց այս կողմը կողմ չի կարող։ Դա գնակ ամեն շաբթի է կառավարության։ Տեսեք, ցանկացած մեկնար լինում է այնքան, ինչքան որ լինի, դա չի շարժվում, չի աճելու, չի մեծանալու, պատասխանը բայց մենք ստեր Երևանաբնակները շատ լավ ճանաչում են եւ իր գործելաոճը եւ մնացած ամիջը ոսկե պաշտոնական ժամանակ բավարարված կմնա եւ եկեք սա ուղղակի խափեություն է եւ ինքը վաստակավոր այսպես ասած մասնակետ է այս փոփոխությամբ այնպես որ մենք հավատալու չունենք եւ կարծում եմ բոլոր հասուն քաղաքացիները չեն հավատալ չեն շանկում, լուր մարդ է, երբի ղեկավարը, այսօր հանձնում եմ, վաղը հա որոշեցի չհանձնեմ, կամ դու ով ես, որ հանձնես, երբի սահմանները որևից է քաղաքական գործիչ լինի, երբի ղեկավար կամ նկայլ բան իրավունք չունի հանձնել, դա սահմանադրորեն գծված է մեր երբի սահմանները,
եւ որեւէ ղեկավար երբի ամբողջականությունը կտնելու իրավունք ունի։ Ասում է 30 տարի բեսպիկերի մեջ ենք։ Այո, այսօր մենք բեսպիկերի մեջ ենք, դրա ասածներից ոքան հենց երեկվա Սամվել Վարդանյանի այդ կատարվածը, ես ուղղակի ցավում եմ, ես բավականին բարձր քարտիք եմ ցույցում այս բեսպիկաների մասին, եւ վստահ եմ, որ այնտեղ մեծամասնություն չի, բայց կան իհարկե ամենտեղ էլ կան այս ինչ ասեմ կոլեկտիվ զուգահեռ մի բան էլ ասեմ ձեզ, եթե կարելի էլի, այդ 30 տարվա բեսպրեզիդենտը բան, ախր մեր ժողովուրդն հոգնեց էլի այդ 30 տարուց խոսելուց, ժողովուրդ հիմա այսօր մենք դինել չնելու գոյաբանական խնդրի առաջ ենք կանգնած, 300 տարի առաջ ինչ ա եղել, 800 տարի առաջ ինչ ա եղել, ինքը չի հոգնել հայ ժողովրդին Ալիևով վախեցնելուց, պատերազմով վախեցնելուց չի հոգնել, դուք տեսել եք աշխարհում մի երկրի ղեկավարի, որ միշտ ին ժողովրդին ասի խելոք մնացեք, թե այս թշնամին օպոն գեկաս հարի հետևից ձեզի կուտի, դուք տեսել եք մի երկրի թշնամին, բայց ինքը ինչի գլու խանդեր նստած, մեղա Տեր Աստված, ինչի համար անդեղ նստած, եթե մեր ժողովրդի անվտանգությունը չի պահելու, ինչի համար է սահման, ժողովուրդ ջան, պատերազմով չվախենակ, այսօր այլևս պատերազմից վախենալ ունի Իլյամ Ալիևը, այլևս պատերազմից չվախենակ, Նիկոլ, եթե դու ես պատերազմից վախենում, ուրեմն իմացի, արի տղամարի դեստի, եթե կարաս տղամարին ես, մեզ ես վախենում եմ, մենք քեզ ասենք Նիկոլ Դուխով, Նիկոլ մի վախեցի, Նիկոլ Կայնազը Ալիևով որ աղվել ես, դու վախենում ես Նիկոլ, արի Կայնի ասած խնդիր կա, ասած խնդիր կա, չեմ գարում, դու ես չի երիկու, Կայնեք հայ ժողովրդի մեջ շատ դուխո մարդիկ կան, շատ դուխո մարդիկ կան, աշխարհի ցանկացած ծեր Ալիևը կանալուց վախով ականում, ցանկացած կետ, արի ասած խնդիր կա, Կայնեք ասեք մի վախեցի, մի մտածի, Ալիևը ովա հայից միշտել վախեցել է, միշտել վախենալու է հայից, ի՞նչն է խնդիրը, հերիք չես խերջու կարակ ժողովրդին վախեցնես, թե պատերազմը կգա, պատերազմը կգա, պատերազմը կգա, մեր քեզ ժողովուրդը, ժողովուրդ ջան մի վախեցեք, էլ եմ ասում, վախենալու ունի ես պային Իլյամ Ալիևը, ուզում ա սկսի, եկեք մի անգամ տաղամարդ չի սկսելու, ասեմ ձեզ, չի սկսելու, բայց եթե սկսելու ա, շատ վատ ա վեճ ասելու ինքը, շատ վատ ա վեճ ասելու, թող մտածի, թող խելքի գա, բայց հիմա մեր հարցը Ալիևը չի, Ալիևի հետ կապված խնդիրը չի, մեր հարցը Նիկոլ Փաշինյանին կանգնեցնելն է, եւ եթե Նիկոլ Փաշինյան, եթե դու վախերի հետ կապված խնդիր ունես, եթե դու վախերից ելնելով ես զիջում, եկել եք այստեղ որ քեզ ասեք մի վախեցի, հերիք է վախենաս, հերիք է զիջես, հերիք է զիջես, դա հայինը չի, հայը անգամ ամենածանր օրերին, ցեղասպանության օրերին չի վախեցել, պայքարել է զենքը ձեռքին, հիմա դու ինչ ես ուզում հայից ցարքել, ինչ ես ուզում ամբողջ աշխարհի դեմը հային նվաստացած վախ կոտ չդիմադրող կերպար ցարքել, այսպես ցուստալ, տեսեք մի շատ վտանգավոր գործընթաց են սկսվել այսօրվա իշխանությունները, գտնում են մեր ամենածայրահեղ սրբության սրբոց, հա, ցեղասպանության նահատակների շատակեր կապած ինչ որ շահարկումներ են սկսել, ինչ որ անուններ են ուզում, բազմաներ են ուզում, ցուցակներ են ուզում, սա արդեն սրան ձենքում բան չկա, սա իրոք վերջն է, եթե ցեղասպանության հետ կապված ինչ որ դիսկուսներ են սկսվում, մենք պիտի դիտակցենք, որ իրանք ամենասրբական Եթե երկրի առջև կա խնդիրներ դրված եւ երկրի ղեկավար չի կարող հարցը, ապա ուղղակի պետք է հեռանալ, եթե իրականում չի հեռանում, պետք է հեռանալ։